Բարևձեցի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ+ի Postscriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության քարտուղար Վահե Էյֆիաջյան, շնորհակալություն Վահե որ եկել եք։ Շնորհակալ եմ ձեզ համար։ Նախ սահմանարական փոփոխությունների վերաբերյալ ձեր կուսակցության դիրքորոշման մասին, մեր նախորդ զրույցի ժամանակ, եթե հիշում եք, մոտ մի ամիս առաջ դուք ասացիք, որ տեղական կառույցների հետ գնում են հանդիպումներ, ամփոփվում են առաջարկությունները եւ այլն եւ այլն։ Դրանից հետո մի ամիս անցավ, ինչ տեղի ունեցավ։ ՄՄ կենտրոնական գրասենյակում հավաքագրվեցին բոլոր այն առաջարկությունները, որոնք ներկայացրել էին մեր տարածքային կառույցի կուսակցականները եւ ոչ միայն կուսակցականները, նաեւ մենք աշխատանքներ էինք տալի փորձագետների հետ, մասնագետների հետ, նրանց հետ ոչ միայն փորձագիտական եւ մասնագիտական եզրակացություններն էինք համախմբել եւ խմբագրել, այլ նաեւ միջազգային տարբեր փորձն ենք ուսումնասիրել։ Մեր համար շատ կարևոր էր այս համատեքստում Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշումը, կարծիքը, եւ ամբողջական տեսք ստացավ, երբ որ խմբակցությունում էլ քննարկեցինք, խմբակցությունում էլի առանձին կետերով, ընդհանուր առմամբ այս ամեն ինչը վերլուծելուց հետո մենք բնականաբար առաջարկությունները ներկայացրեցինք այն մարդկանց, ովքեր որ պետք է փոփոխությունները արդեն ներգրավեին, արդեն նախ խոսքը մասնագիտական հանձնաժողովի մասին։ Մասնագիտական այս ամբողջ գործընթացը, որպես այդպեսի, եթե ամփոփենք, այս ճանապարհը անցավ մեր քաղաքական միավորում, որը որ միևնույն ժամանակ չեմ ուզում տարանջատել, որովհետև մենակ մեր քաղաքական միավորում չանցավ։ Յուրաքանչյուր քաղաքացի, ով տեղեկացված էր մանավանդ տարածքային կառույցներում, փորձում ենք ինչքան հնարավոր է ընդգրկուն խորհրդակցություններ կազմակերպել, եւ այս գործընթացը մենք պետք է արձանագրենք, որ մեր մոտ ստացվեց լավագույն եւ կարեւոր գործընթաց էր, եւ կուսակցական կառուցվածքային տարբեր կազմակերպություններ կան, օրինակ համար երիտասարդական խորհրդանու բարգավաճ Հայաստան խմբակցության ներկայացուցիչները, մեր կենտրոնական գրասենյակում, այսինքն այն միավորները, որոնք անմիջական շփման եւ հաղորդակից են մեր ամենօրյա աշխատանքների, նրանք յուրաքանչյուրն էլ իրենց միջավայրում քննարկումներ, դիտարկումներ, առաջարկություններ ներկայացրեցին։ Բնականը վերջնական խոսքը մենք թողեցինք մասնագետներին, եւ միասին այս ամեն ինչը արդեն վերլուծելով, խմբագրելով, մենք ստացանք այն ամփոփ փաստաթուղթը, որը որ արդեն ներկայացրեցինք որպես առաջարկություններ։ Դուք չեք ասել, ինչ մասնագետներ էին, նրանք համալարական իրավունքի մասնագետներ էին, իրավաբաններ էին, տնտեսագետներ։ Եվ համալարագետներ, հիմնականում իրավաբաններ։ Այդ փորձագետները նաև պետք է ասեմ, որ մի մասը հենց մեր Բարգավաճ Հայաստան խմբակցության փորձագետներն են, մի մասը Երևանի ավականիում մեր էլի փորձագետներն են, մի մասը մեր կուսակից ընկերներն են, որոնք նաև շատ կոնկրետ մասնագիտություններով տնտեսագետ են, իրավաբան են, եւ նրանց եզրակացություններով մենք այդ ամեն ինչը ամփոփեցինք, առաջատար մասնագետներ են, պրոֆեսիոնալներ են։ Այսինքն դուք տարակ այդ առաջարկները մասնագիտական հանձնաժողով, հիմա հանձնաժողովը, հա, ի վերջո outcome-ը որն էր, այսինքն հանձնաժողովը որ մասը ընդունեց, ինչ առաջարկներ են, բնականաբար ոչ բոլորը, մի քանիսը, խնդրեմ, եւ որ մասը ընդունեց, որ մասը չընդունեց։ Նախ մենք մտահոգություններ ունենք, մենք նախկինում ենք բարձրաձայն այս խնդիրների մասին, եւ մեր կողմից առաջարկություններ կան, որոնք շատ հստակ ընդունվել են։ Մասնավորապես այն ամենակարևոր մի քանի հարցերի հետ կապված, ասեմ, հանրահավաքների հետ կապված, հարցերի հետ կապված հարցեր, որոնք ընտրիչների այդ ինստիտուտի, որպես այդպեսին, որ մեկնաբանվում էր դրա հետ կապված, այսինքն խորհրդարանական ուժերի ներկայացիչ պատգամավորները եւ թիմ ներկայացիչներն էր նախկին նախագծում ընդգրկված, որպեսզի ընտրությունը կայացվեր, մեր կողմից առաջարկությունը եւ հիմնավորումներով շատ հստակ, որ շատ ավելի ճիշտ է, որպեսզի պատգամավորների կողմից լինի ընտրությունը, երկրի նախագահի մասին է խոսքը գնում։ Երկու բառով ինչու՞։ Այսինքն ինչու՞ թիմը չմասնակցի։ Միաթ ոչ թե այդտեղ չմասնակցելու հարցը, բայց նույնիսկ խորհրդարանը ընդհանուր ինքը պետք է արտացոլի ամբողջ երկրի քաղաքական ներկապնակը եւ տեսքը եւ մեր երկրի քաղաքացիների կարծիքն ու դիրքորոշումը։ Այս տեսքով թիմ համակարգում, որ վերցնենք, օրինակ ինչ սկզբունքով էր այդ ընտրությունը կատարվելու, այսինքն մեծ եւ փոքր համայնքներ կան, այսինքն ինքը ներքին տարանջատման հարց էր դառնալու։ Մյուս կողմից սփյուռքի հետ կապված հարցը, այսինքն մենք աշխարհասփյուռ ազգ ենք եւ սփյուռքում ունենք համայնքներ, ունենք որոնք որ արդեն կազմավորված կամ չկազմավորված
այսինքն ինքը անընդհատ խնդիր էր առաջացնելու այս համատեքստում էլ։ Բայց միևնույն ժամանակ համանդրական այս փոփոխություններից զատ ես ինքս գտնում եմ եւ մեր խմբակցությունում ենք այս հարցը քննարկել, որ մի շարք հարցեր կան կարևորագույն, որ մենք պետք է համահայկական մոտեցումներ դրսևորենք եւ մեր երկրի աշխատանքներին, այսինքն գործընթացներին պետք է կարողանանք այդ մեխանիզմներն էլ գտնենք, որպեսզի մեր հայրենակիցները հաղորդակից լինեն ու մասնակիցել դառնան։ Այդ պայմանները մենք պետք է ստեղծենք։ Դա կարծում եմ արդեն օրենսդրական աշխատանք է, որով որ համանրական այս փոփոխություններին նայած նաև մեր հասարակությունը ինչ ձև կարգզականքի, ես կարծում եմ դրական կարգզականքի, դրանից հետո լայնածավալ աշխատանքներ կսկսվեն խորհրդանում, որովհետև մի շարք օրենքներ պետք է ներդաշնակեցնել ներկայիս գործող համանրդության, այսինքն այդ ժամանակահատվածի համար արդեն իսկ գործող համանրդության հետ։ Ասվում է, որ ձեր կուսակցության դիրքորոշումը 180 աստիճանով փոխվել է տարվա սկզբի հետ համեմատ։ Ծրագրում պարզ է, որ գրված է, որ դուք կողմ եք խորհրդարանական, բայց տարվա սկզբի հետ համեմատ, երբ որ դուք ասում եք, չէ, ոչ մի դեպքում, հիմա ասում եք, այո։ Պարոն Աբրամյան, այս հարցերը էլի մի քանի անգամ տվել եմ, ես ուզում եմ արձանգել, ես չեմ համեմատիս այն ինչ-որ աստիճանների հետ, այս աստիճան կամ այն աստիճան փոխվել է կամ չի փոխվել։ Եղել է մի ժամանակահատված, երբ որ այդ ժամանակահատվածին շատ համահունչ եւ ներդաշնակ ուսակցությունում եւս այդ ժամանակահատվածի համար էլ տեղի ունեցել համապատասխան քննարկումներ, որոշումներ եւ այդ ժամանակահատվածի համար քաղաքական գործիչները իրենց գործողությունները կարտարել են ներդաշնակ։ Դրանից հետո բավականաչափ ժամանակ է անցել եւ բավականաչափ փոփոխություններ են տեղի ունեցել։ Եվ այդ ժամանակահատվածի համար մեծամասամբ միշտ մատնանշվել է, որ կան առաջնային եւ երկրորդային հարցեր, մասնավորապես խնդիրը ձևակերպելով, որ ժամանակավրեպ է եւ երկրում տեղի ունեցող սոցիալական, տնտեսական մի շարք հարցերի կողքին նման գործընթացը պետք է համարել ինչքան էլ որ կարեւոր է, բայց առաջնային հարցեր կան։ Այս ամեն ինչին զուգահեռ ես ինքս էլ խորհրդարանում իմ ելույթում ասացի, մենք պետք է այդ ժամանակը գտնենք մեր իշխանություններին, կառավարությանը, առանձին միավորներին պարտադրենք, որպեսզի առավել արդյունավետ իրենց գործունեությունը ծավալեն, այս գործընթացը արդեն իսկ ինքը անբեկանելի, ինքը արդեն ընթացքում է գտնվում, եւ դրան զուգահեռ այն սոցիալական, տնտեսական մի շարք խնդիրներ, որոնք նաեւ այսօր այն լարվածությունը, որը որ կա սահմանում, մեր հարևան պետությունների հետ մեր փոխհարաբերություններում տնտեսական աճի հետ կապված հարցերը, մենք պետք է զուգահեռ կարողանանք տանել։ Զուգահեռ, այսինքն ընդհանուր կառավարման մոդելի փոփոխությունը, մենք պետք է մաքսիմալ այս քաղաքական գործընթացը տարանջատենք մեր երկրի սոցիալ-տնտեսական իրավիճակի հետ։ Դուք այլևս չունեք հետևաբար այն մտահոգությունը, որ նոր համայնադրությունը ապահովում է իշխող կուսակցության մենաշնորը։ Ես կարծում եմ, որ նոր այս համայնադրության նախագծի մեջ շատ հստակ ամրագրված է, որ նաք այն հիմնական հնչած պատասխանների հետ կապված, երկրի նախագահի պաշտոնու հետ կապված, այսինքն շատ հստակ սահմանում կա 7 տարի անկուսակցական մի շարք պաշտոններ, վերահսկիչ պալատի նախագահ, համարձակական դատանի նախագահ, եւ այդպես շառնակ մենք պաշտոններ ունենք, որ այսօր էլ ասոցացվում են անձերի հետ, այսուհետ պետք է փաստել, որ այն դիտարկումը, որ կա, որ վերակտադրվելու կամ նույն մարդիկ նույն իշխանությունը զբաղեցնելու, հենց այս համանդրությունն է դառնալու այն երաշխիքը, որ այդ նույն մարդիկ չեն կարողանալու հաջորդ անգամ կամ պարբերաբար վերակտադրվել կամ տարբեր կարգավիճակներ ունենալ։ Եվ մի մտահոգություն է հայտնվում, որը ես որոշչապես հոգեսում եմ, որ կառավարման համակարգ փոխելը այնուամենայնիվ լուրջ փոփոխություն է, որը եւ օրենքների, ինչպես ասացիք, եւ այլն շատ լուրջ աշխատանք է կատարում։ Արդյոք այս տնտեսական վիճակում եւ արտաքին քաղաքական այս վիճակում մենք պետք է այդքան կտրուկ փոխենք մեր կառավարման համակարգը։ Դեք ինչպես ես քիչ առաջ էլ ասացի, միշտ ծեր այդ հարցը ձևակերպել է, որ կան խնդիրներ, որոնք չարձանագրել, չտեսնել անհնար է, եւ այդ խնդիրները շատ կարեւոր է, որ օր առաջ մեր հասարակության, մեր ժողովրդի ու մեր մետականությունը ավելի ամրապնդելու համար օր առաջ լուծել, բայց դա չի նշանակում, որ զուգահեռաբար մենք չենք կարող այս գործընթացը վարել, մեր հասարակությանը ներկայացնել այն առաջարկությունները, այն տեսլականը, որը որ իր մեջ պարունակում է ներկայիս համանրության նախագիծը,
եւ դրանից հետո կազմակերպել քվեարկություն։ Պետք է զուգահեռ այդ աշխատանքները ծավալել ու զուգահեռ տանել։ Մենք պետք է նույնիսկ փաստերով խոսենք եւ պետք է փաստենք նույնիսկ այն ոտնձգությունները, որը որ տեղի են ունեցել Տաուշի մարզի սահմանապահամայքներում, սահմանամերձ վայրերում, մեր բնակիչները լրիվ այլ հարթության հարցեր են առաջ քաշում։ Պետք է այդ հարցերը լուծում ստանան եւ պետք է նույնիսկ արձանագրենք, որ բավականաչափ հարցեր կան, որոնք արդեն իսկ այսօր հարցերը լուծում են ստացել եւ հետագայի հետ կապված եւս այդ տենդենսը շարունակվում է։ Որպես պետք է լուծում ստացել։ Հեսա նաեւ անդրադառնամ այս մյուս հարցին։ Ռազմական գործողությունների առումով ինչքան էլ մեր համար բնականաբար Ադրբեջանի կողմից անընդունելի էր իրենց կողմից գործողությունները, բայց բոլորի համար փաստ է, որ հայկական բանակը կարողացել է այնպիսի հակահարված հասցնել, որով որ տևական բավականաչափ ժամանակահատված դեռևս ադրբեջանական կողմը ուշքի չեր գալիս եւ դրանից հետո շատ ավելի զսպված սկսեց իր գործողությունները իրականացնել։ Այդ գործողություններն էլ միտված են Հայաստանի Հանրապետությունում, մի քանի խնդիր են լուծում Հայաստանի Հանրապետությունում անկայունություն մտցնելու։ Իրանք շատ լավ գիտակցում են, չէ՞, մեր երկրում ինչ քաղաքական գործընթացներ են գնում, սոցիալական ինչ վիճակ կա, որտեղից կարելի է ներազդել եւ հակազդել այն գործընթացները, որը որ կա մեր երկրում։ Այս ազգային գաղափարախոսությունների մեջ այն բոլոր գաղափարները, որոնք մեր համընդհանուր ենք համարում ընդհանուր տարածաշրջանի եւ վերաբերմունքը ադրբեջանական կողմի, փորձել սեպ մտցնել այդ գաղափարների մեջ, փորձել տարանջատել մեր ընդհանուր միասնականությունը եւ մեր երկրի կայունությունը։ Միևնույն ժամանակ նոյեմբերի 1-ին կայանալիք խորհրդարանական ընտրություններում բնականաբար Ալիևի գլխավորած իշխանությունը փորձում է վերարտադրվել եւ ներքուստ իր երկրում կայունություն պաշտպանել, պահպանել եւ բնականաբար նաեւ այս միտումները ունեն իրենց երկրում այս ռազմական գործողությունները։ Իսկ ինչ հարցեր են լուծվել։ Մեր մասով պետք է ասեմ, որ պարբերական բնույթ են կրել այցերը, սահմանապահամայքներ եւ բնակիչների հետ շփվել ենք։ Վերջին հարցի լուծումը եղել է Կայանավան համայնքում, որտեղ մեզ բնակիչները դիմել են, որպեսզի գազատար անցկացվի Կայանավան համայնքում եւ Բարգավաճ Հայաստան խմբակցության падգամավորների անձնական միջոցներով այդ գազատարի հարցը արդեն իսկ լուծվել է։ Մի շարք հարցեր են բարձրացվել հասագրքերի հետ կապված, որոնց հարցերը լուծվել են դպրոցների, այո, դպրոցների մասով։ Օկտեմբերի 3-ին մենք Բերթաբեր համայնքում հանդիպում ենք ունեցել բնակիչների հետ, գյուղապետի հետ, միջնակարգ դպրոցի տնօրենի հետ, որտեղ եւս մի շարք հարցեր են բարձրացանել։ Իդեպ ես 3 ազգային ժողովում տեղի ունեցած հարցանդավեր կառավարությանը, այո, այդ ֆորմատի մեջ եւ արդեն նախնական համաձայնության ենք եկել, որպեսզի այդ հարցերն էլ եւս լուծում ստանան, որտեղ այնտեղ թե վերանորոգման հետ կապված աշխատանքներ կան, թե ընդհանուր առմամբ այդ դասագրքերի հետ կապված աշխատանքներ կան, քանի որ այս ժամանակահատվածում նաեւ կառավարությունը բյուջեի փաթեթը արդեն ներկայացրել է խորհրդարանին, համապատասխան հանձնաժողովներում մենք այս առաջարկությունները եւ ներկայացնելու ենք եւ հետեւողական ենք լինելու, որպեսզի այդ խնդիրները լուծեն։ Իսկ այդ այն խնդիրներն են, որոնք բարձրաձայնվել են բնակիչների կողմից եւ օր առաջ եւ հենց այսօր էլ այդ խնդիրները կարելի է լուծել։ Սա այն գլոբալ հարցերը չեն, խնդիրները չեն, որը որ մենք պատկերացնում ենք հնարավոր չէ լուծել։ Մենք գործում ենք իրատեսության շրջանակներում, մեր պահանջները, այն հարցերը, որոնք որ մենք բարձրաձայնում ենք, դրանք իրատեսություն ունեն եւ ելեմ կրկնում, պետք է դրանք լուծում ստանան եւ տեսնում ենք, որ կառավարության կողմից այդ պատրաստակամությունը կա, այդ ցանկությունը կա եւս միասին աշխատելու եւ այդ հարցերին լուծում տալու։ Դառնալով ձեր գործընկերների հարցին, ինչի մասին բնականաբար երկու օր խոսվում է, նրանք կարծես թե հայտարարել են, որ դեմ են այս սահմանության նախագծին։ Դուք խմբակցության կամ կուսակցության ֆորմատում նրանց հետ քննարկել եք այդ խնդիրները, նրանք ինչին են դեմ, դուք ինչին եք կողմ եւ այլն։ Պարոն Աբրամյան, դուք ինքներդ էլ նոր մատնանշեցիք, որ շուրջ 2 օր է արդեն քննարկվել է, եւ թե իմ գործընկերները, թե ինքս էլ մենք պարզաբանել ենք, թե ինչպիսի գործողություններ են տեղի ունեցել կուսակցությունում, խմբակցությունում, եւ ինձև պետք է կրկնվեմ, քանի որ նաև արդեն հարցը հնչել է, իմ անձնական կարծիքն է եւ կարծում եմ շատ ավելի ընկալելի է նաեւ բոլոր քաղաքացիների, լրագրողների, առհասարակային մարդկանց, ովքեր որ հետաքրքրված են այս գործընթացում, մասնավորապես երբ որ ազգային ժողովի падգամավորը ունի դիրքորոշում, կարծիք քվեարկելու, ես կարծում եմ շատ ավելի տեղին է գալ համապատասխան քվեարկությանը մասնակցել եւ դիրքորոշումը քվեարկությամբ հայտնել, ոչ թե հետագայում բարձրաձայնել, որ գիտեք, ես այս կամ այն դիրքորոշումը կամ կարծիքը ունեի։
Շատ լավ։ Դուք որոշում ունեք խմբակցության, ունեիք այսին խմբակցության այսպես կամ այնպես քվեարկել ծառայության նախագծի համար։ Մենք խմբակցությունում ազատ քվեարկություններ, թե կոնսոլիդացված։ Ես պետք է ասեմ, խմբակցությունում յուրաքանչյուր պատգամավոր ազատ է եղել իր կարծիքը հայտնելու առումով, եւ այս գործընթացը նոր չի որ սկսվել է, ամբողջ ամառվա ժամանակահատվածում մենք առանձին հանդիպումներ ենք ունեցել պատգամավորների հետ, ովքեր որ նաեւ իրենց սեփական նախաձեռնություններով նույն այս ֆորմատի մեջ, երբ որ կուսակցական տարածքային կառույցներում հանդիպումներ եւ քննարկումներ էր տեղի ունենում, նույնիսկ պատգամավորները հանդիպում էին եւ իրենց տեսանկյունն էին առաջարկում, իրենց մտահոգությունները, դիտարկումները, առաջարկությունները եւ ամբողջական տեսքը եւ պատկերը, ես լինելով նաեւ խմբակցության քարտուղը, շատ լավ հասկանում եմ ընդհանուր ինչ մտնոլորտ է տիրում եւ խմբակցության պատգամավորների մեծամասնությունը դրական էր վերաբերվում այն փոփոխություններին, որոնք որ ամրագրված էին ներկայիս համանարության նախագծում։ Եվ երբ որ արդեն խմբակցության արդեն իսկ նիստ գումարվեց, երբ որ մենք արդեն որոշում կայացեցինք եւ արդեն ընդունեցինք այն փաստաթղթի մեր առաջարկությունները, ամբողջական սկսեց քննարկել ամբողջ գործընթացը, հասկանալ էր, որ խմբակցությունը պատրաստ էր այո ասելու։ Այսինքն խմբակցությունը պարտադրում է, ես չգիտեմ ինչպես է, հա, օրենքով է կամ չգիտեմ կուսակցական ինչ որ կարգապահության առումով, խմբակցությունը պարտադրում է խմբակցության բոլոր անդամներին քվեարկել այդպես, թե ասում են ձեր խղճի մտոք ինչպես ուզում եք քվեարկել։ Բնականաբար եղել են մարդիկ, ովքեր որ իրենց մտահոգություններն են հայտնել եւ վերլուծել ենք միասին, բայց խմբակցությունում էլի եմ ասել, կարծիք հայտնելու հետ կապված, քվեարկելու հետ կապված, որևից մեկի ցանկությանը ոչ ոք ոչ բռնացել է, ոչ էլ կարար մեծ հաշվով դրան խոչընդոտ էր, բայց ես գտնում եմ, եթե ունես դիրքորոշում եւ կարծիք, բնականաբար դա պետք է արտահայտել քվեարկությամբ։ Միջազգային ատյաններում ռոտացիան, որը համանկավ, հա, ըստ երևույթին այս process-ների հետ, դա չի դիտվի այնուամենայնիվ որպես պատժամիջոց այս պատգամավորների դեմ։ Ինչ պես է, պատժամիջոց, ինչ որ բարակապակցությունը մի քիչ այլ կերպ է հնչում, իրականում կուսակցական տարածքային կազմակերպությունից սկսած խմբակցության ներքին կարգապահական աշխատանքները ավելի արդյունավետ դարձնելու առումով, ինձև ներքին պատգամավորների ցանկությունը հաշվի առնելով, այս միջազգային հարթակում ավելի ակտիվ գործունեություն ծավալելու առումով գնացել ենք այս ճանապարհով եւ այս որոշումն է կայացել խմբակցությունը։ Էլինար Վարդանյանը, որը հերացվել է կուսակցությունից, նա կհերացվի նաեւ հանձնաժողովի նախագահի պաշտոնից։ Գիտեք ինչպես, երբ որ այս խնդիրները քննարկվել են, այս հարցերը քննարկվել են, սկսած այն հարցերը, որոնք որ բարձրացվել են տարածքային կառույցում, այն բոլոր շարկումները, հրապարակումները, որոնք եղել են, երբ որ խմբակցության նիստը տեղի ունեցավ, խմբակցության նիստում պատգամավորները շատ հստակ, շատ ավելի կոշտ հարցադրումներով էին հանդես գալի, որպեսզի նաև հանձնաժողովների հարցը դրվի օրակարգում, բայց մենք այդ քայլին չենք գնացել, բայց նույնիսկ մեր խմբակցության որոշելու դա հարցն է, դա մեր ներքին սպառման հարցը, եւ եթե նման խնդիր լինի, բնականա դա լինելու է կոլեգիալ ձևաչափով, եւ խմբակցությունը եթե նման որոշում կկայացնի, բնականաբար այդ որոշումը իրականացվի։ Քվեարկելու է, այսպեսի որոշում ներկայացնելու համար դուք քվեարկում եք։ Բնականաբար բոլորի կարծիքը լսում ենք, յուրաքանչյուր պատգամավոր էլ արտահայտվում է, իր կարծիքը հայտնում է, մեկը մյուսի կարծիքը, եթե կամ ունի հարց մեկը մյուսին, այդ հարցերը տալիս են, պատասխանները ստանում են եւ ամբողջական տես ստանալով այդ քննարկումից հետո ընդհանուր որոշման են գալի արդեն քվեարկության տեսքով։ Նպատակահարմար չէ լինի արդյոք, որ Էլինար Վարդանյանը նման քննարկման մասնակցեր։ Բնականաբար շատ նպատակահարմար կլիներ, շատ կարևոր կլիներ եւ տեղին կլիներ, որ ինքը մասնակցեր, բայց տևական ժամանակ իր կողմից որոշակի пассив քայլերի միտում ենք մենք նկատել, տեսել եւ նաեւ դա էլ է հենց այն քայլերից մեկը եղել, որ ինքը չի մասնակցել խմբակցության նիստին։ Սկզբունքային հարց է, որը դերևս, եթե հիշում եք, 98 թվականից, իսկ 97 թվականի աշնանից սկսել, այսինքն դուք կարող եք փոխել ձեր դիրքորոշումը, կամ կարող եք ինչ-որ համաձայն չլինել ձեր կուսակցության դիրքորոշման հետ, կարող եք դուրս գալ կուսակցությունից, կամ կուսակցական ինչ-որ բջիջը կարող է ձեզ հանել կուսակցության, բայց դուք շարունակում եք պատգամավորել, դա ճիշտ է թե չէ։
նայած ինչ իրարամերժ է ստացվում, շատ ճիշտ եք ասում, որոշակի առումով ինչ-որ իրարամերժ բան է ստացվում, բայց նույնձև այսօրվա օրենսդրական, նույնձև իրականության մեջ շատ հստակ այդ ձևակերպումը տրված է, որ կուսակցական պատկանելությունը դադարեցնելով հանդերձ, նա մնում է խմբակցության անդամ։ Մենք այդպիսի պատգամավորներ մեր խմբակցությունում ունենք, նույնձև նման պատգամավորներ կան, այո, Հակում, օրինակ երկիր կուսակցությունում է նման դեպքեր արձանագրվել, ժառանգությունում է նման, մի խոսքով, արդեն իսկ այս մշակույթը մեր խորհրդարանական իրականության մեջ իրականում կա, և այս հարցերին տարբեր նաև մոտեցումներ և ձևակերպումներ եկան։ Ես սենց եմ հասկանում, նաև մոտիվացիան ինչն է եղել կուսակցությունից դուրս գալու։ Եթե ամբողջությամբ քաղաքական ճանապարհը, քաղաքական հայացքները իրարամերժ են, այսինքն ես այդտեղ նաև գտնում եմ, եթե այդքան սկզբունքային է տվյալ անձնավորությունը, որը որ նաև այդ բարձր առաքելությունը պետք է իրականացնի որպես ազգային ժողովի պատգամավոր, ինչու համար նա նաև մանդատը չի վայրդնում։ Բայց դա բարոյական հարց է, ոչ օրինական։ Բայց ինքը հասարակության մեջ ընկալելիության առումով շատ հստակ է, մարդկանց մեջ տպավորվում այդ քայլն ու գործողությունը։ Եթե դու այդ թիմի հետ ներդաշնակ չես, համահունչ չի քո համար այդ բոլոր գործունեությունը, կուսակցությունից դու ես գալիս, այդքան սկզբունքայնություն ունեցիր, օրինակի համար եմ ասում, նայած ինչ հարցի մասին են խոսքը, մի քիչ վերացական և հարաբերական բանի մասին են խոսում, որտեղ տարբեր օրինակներ են եղել, եթե առանձին օրինակով ասենք, շատ ավելի բաց կարող ենք ասել, բայց միևնույն ժամանակ առանձին անձերի կամ օրինակների հետ է կապված, չեմ ուզում խոսեմ, որ յուրաքանչյուր անձ ինքը ավելի լավ կասի։ Ես երևույթից եմ ուզում ընդհանուր առմամբ խոսել, որ ինքը իրականում կարելի է վերանայել այս մոտեցումներ, որովհետև ներքին յուրաքանչյուր կազմակերպության, կոլեկտիվի, քաղաքական միավորի, այդ թե նաև խմբակցության համար ներքին կազմակերպվածությունը դա հաջողության բանաձև է։ Եվ յուրաքանչյուր միավոր ձգտում է, որպեսզի իր մոտ լինի ներդաշնակ և համախոհներով համալրված միավոր։ Շատ բարի, նոր սահմանադրության մեջ կամ, չգիտեմ, օրենսդրական առումով դա ինչ-որ ձևով պիտի կարգավորվի, պիտի փոխվի, թե պետք է մնա այս վիճակը։ Ես կարծում եմ, որ սա ոչ թե սահմանադրական փոփոխությունների ինքը նյութ պետք է դառնա, այլ օրենսդրական դաշտում աշխատելու։ Ընդդրական օրենսգրքում համապատասխան, այսինքն գրառումները պետք է ներգրավել գետերը, որպես որ փոխվի, այսինքն այս վիճակը, եթե ես դուրս եմ գալիս կուսակցությունից, եթե պետք է վայրդնեմ մանդատը։ Գիտեք, ես էլ եմ ասում, առանձին դեպքեր կան, որտեղ որ մեկնաբանելու տեղիք են տալիս, մտածելու տեղիք են տալիս, հիմա հասկանալի է, հիմա ստեղ մոտեցումը կարելի է նայել սա որպես ավելի լիբերալ մոտեցում ցուցաբերել, այսինքն նորմալ համարել, որ մարդ կարող է այդ նույն ցուցակով գալ, մտնել խորհրդարան, բայց հետագայում կուսակցական պատկանելությունը դադարեցնել, բայց ինքը նույնձև զբաղեցնել մի քվոտա, կուսակցության քվոտա, այդ ճանապարհը անցած քվոտա և մնալ այդտեղ, բայց արտահայտել լրիվ էականորեն տարբեր բևեր ունեցող մտքեր և գաղափարներ։ Սա իրարամերժ է ստացվում, բայց մյուս կողմից էլ նույնձև ստացվում է, որ տվյալ անձին կամ նրա գաղափարները կամ տվյալ ժամանակահատվածում իր առաջ քաշած թեզերը ոնց որ հնարավորություն չի ունենում ինքը այդ կարգավիճակով ներկայացնելու։ Դա համար էլ եմ ասում, ինքը մտածելու տեղիք տալիս է, և առաջիկայում օրենսդրական աշխատանքները, երբ որ սկսեն, պետք է հենց այս հարցի շուրջը լինի, իդեպ միջազգային փորձնել, լավագույնս ուսումնասիրել այն երկրները, որոնք պարլամենտարիզմի զարգացման այս ճանապարհը անցել են։ Այո, բայց պետք է մենք հասկանանք նաև, որնա մեզ ավելի շատ համապատասխանում, այսինքն այս հարցերի շուրջ մնանք ամփոփող, թե այնուամենայնիվ մենք վերցնենք, որ 5-րդ գումարման կամ 4-րդ գումարման խորհրդարանի այս ժամանակահատվածներում տեղի են ունեցած շատ հստակ գործընթացներ, և օրենքները պետք է ներդաշնակեցնել նաև ներկայիս իրավիճակի հետ։ Վերջին հարցը հիմա ըստ երևույթի նախագահը վաղթեուշ դնելու է, հայտարարելու է, ուրեմն հանրակրվեի մասին սկսվելու է քարոշությունը, դուք ակտիվորեն քարոզելու եք ԱՅՈ-ն, թե ընդհանրապես ասացիք ԱՅՈ և այլևս չեք զբաղվել այդ գործով։ Ես ինքս և նաև մեր գործընկերները, ես կարծում եմ, որ մենք լավագույնս բնականաբար պետք է ներկայացնենք մեր դիրքորոշումը, մեր տեսլականը, մենք և չի կարող այնպես լինել, որ Հայաստանի Հանրապետության երկրորդ քաղաքական ուժը քվեարկեց ԱՅՈ կամ ասեց ԱՅՈ և զերծ մնա այս քաղաքական գործընթացից։ Բնականաբար մենք կմասնակցենք և մեր հասարակությանը, մեր ժողովրդին կմանրամասնենք, թե ինչի համար ենք մենք ԱՅՈ ասել, մեր տեսլականը կասենք, կասենք այն բոլոր զարգացումները, որոնք որ մենք սպասում ենք, որ պետք է տեղի ունենան, և դրանից հետո արդեն մեր հասարակությունը պետք է կողնորոշվի և իր քվեարկությամբ հավանություն տա կամ հավանության չտա։
Շնորհակալություն հետաքրքրության համար։ Ձեզ շնորհակալ։ Ձեզի բարեկամներ, իմ զրուցակիցներ ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության քարտուղար Վահե Էյֆիաջյանը, մենք կհանդիպենք վաղը, տեսյուն։